Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ասում ես զուտ լինելու է, սա հայ-ամերիկյանն է, ասես, ու կարծում մտավախություն չունեք, եւ մի կողմ արտահայտվեց, որ թուրքական կապիտալը բացվելուց հետո ինչ կա, որ թող գան թուրքեր հյուրանոցներ եւ այլն բացեն Հայաստանում։ Առաջի հարցը, սենց ասեմ, վերջի անգամ երբ հարցը ուղղվել էր Նիկոլ Փաշինյանին, մասնավորապես եվրոպական ընկերությունների մասով, Փաշինյանը հայտարարել էր, որ դեռ որևէ հստակություն չկա եւ պետք է հստակեցնենք։ Հիմա չգիտեմ, եթե կառավարությունը հստակեցրել է, թող ասեն, թե ինչ են հստակեցրել, ովքեր կարող են մասնակցել։ Եվ ընդհանրապես, երբ խոսքը գնում է այդ ճանապարհի միջանցքի մասին, կարծեմ ինքը պարամետրը բառն էր օգտագործել, այսինքն ով է կառուցելու, ով է շահագործելու, ով է օգտվելու, թե ընդամենը ով է կառուցելու։ Դա առաջին։ Երկրորդը, մեծ շուկա, փոքր շուկա։ Եւ մեծ շուկա եւ փոքր շուկայի հարաբերություններին պետք է պատրաստ լինել։ Այսօր կառավարությունը որևէ բան չի անում, որպեսզի Հայաստանի տնտեսությունը պաշտպանի թուրքական էքսպանսիայից։ Առաջի հարվածը գալու է գյուղատնտեսության վրա, երկրորդ հարվածը գալու է տեքստիլի վրա, այսինքն տնտեսության բնագավառներ, որոնք էապես, էապես կամ ոչ թե էապես, մեծապես սոցիալական նշանակություն ունեն։ Եվ երրորդը, ես կարող եմ ձեզ ներկայացնել էկոնոմիկայի նախարարությանը իմ ուղարկած հարցումը եւ իմ պատասխանը, թե ինչ ազդեցություն է ունեցել Հայաստանի տնտեսության վրա 2021 թվականին թուրքական ապրանքների վրա ամբողջական էմբարգոն։ Կարդում ես եւ ուզում ես անընդհատ կարդաս։ Մարդիկ հիմնավորել են, թե տնտեսությունը ինչքանով է դրանից դրական ազդակ ստացել։ Տեղական արտադրության զարգացում, ներմուծման փոխարինում, թուրքական, այո, այո, ուղիղ, այո, այո, մի տարով որ փակեցին 2021 թվականին։ Դե ներողություն, սեփական արտադրության ավելացում, ներմուծման փոխարինում տեղականի հաշվին եւ նաեւ ասկն իտալական ապրանքներ, ընդհուպ բելառուսական եւ այլն, իրանական։ Այնպես որ ես կարծեմ, որ կառավարությունը կամ էկոնոմիկայի նախարարությունը ճիշտ կլինի, որ հաշվարկ ներկայացնի։ Ես ինքս 13 թե 14, 13 թե 14 թվականին եղել եմ փորձագիտական խմբի անդամ եւ մենք հաշվարկել էինք, օրինակ, երբ Հայաստանը պատրաստում էր Եվրամիության հետ խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիր կնքել, դա Հայաստանի վրա ինչ ազդեցություն կունենա։ Նման հաշվարկ այսօր կառավարությունը չի ներկայացնում, որովհետեւ իրանք էլ են հասկանում, թե դա ինչով է եղել։ Պապյանը ասում էր, որ այսպես թե այնպես այդ ընկերությունները կան թուրքական այստեղ, հատկապես տեքստիլ ոլորտում, եւ ապրանքներ բերվում են, այստեղ բրենդներ կան, այսինքն որևէ խնդիր չի լինելու։ Այսինքն դա նույնն է, ոնց որ ասես դե միևնույնն է, թմրամոլությունը կա, այն օրինականացնենք, պրծենք, էլի։ Թեթևից սկսած մինչև ամենածանրը օգտագործում են։ Այդպես ասում է, հարևանները որ ներդրում անեն, խաղաղություն կլինի, դեմ եք։ Դա ուրեմն տնտեսական որևէ հիմնավորում չունի, կա ամենապարզ օրինակը, որ ասում է, եթե պատերազմ սկսելու որոշում կհասնեին տնտեսագետները, ապա երկու համաշխարհային պատերազմները երբեք չէին սկսի։ Իսկ խաղաղությանը դեմ չենք եւ հենց այդ պատճառով դեմ ենք Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ ինքը բերում է ոչ թե խաղաղություն, այլ բերել է պատերազմ եւ բերում է տառապանքներ եւ արտաքին ռիսկերի մեծացում։ Գիտեք, մի բան էլ ասեմ, էլի, օրինակ, հարցը որ տվեց, հազար ներողություն եմ խնդրում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինչ հոգեբանական տրյուկ է անում, ասում է, ինձ ընտրել է ժողովուրդը, ուրեմն եթե դեմ ես ինձ, դեմ ես ժողովրդին։ Չէ, ժողովրդին դեմ չենք, որովհետև դու ընտրվել ես լրիվ ուրիշ խոստումներով։ Եվ երկրորդը, քեզ ընտրել է ժողովրդին, այո, եւ քեզ ընտրել է ժողովրդի 27-28%-ը։ Դեմ ես ինձ, ուրեմն դեմ ես խաղաղությանը։ Չէ, դեմ ենք քեզ, դեմ չենք խաղաղությանը։ Չէ, այն ծրագրում առաջնային տեղ էր գրավում հենց խաղաղության մասին, ինչը ես հիմա կատարել եմ։ Այդ դեպքում իր ծրագիրը պետք է լիներ ընդամենը մի նախադասություն։ Այդ դեպքում իր ծրագրի մեջ կային էական հակասություններ։ Եվ երկրորդ, այն ժամանակ ինքը կան խաղաղությունը տեսնում էր Շուշի եւ Հադրութի դեօկուպացիայի, Արցախի հակամարտության կարգավորումը, անջատում հանուն փրկության բանաձևի մեջ իրականացնելու մեջ։ Հիմա փոխվել է այդ ամեն ինչը, դա մեկ։ Երկրորդը, ինչ խաղաղության մասին ենք մենք խոսում։ Եթե երկրի տարածքի մի էական հատված օկուպացված է թշնամու կողմից, երբ թշնամին լկտիաբար ուրեմն խառնվում է քո ներքին գործերի մեջ։ Օրինակ, սահմանադրության փոփոխության պահանջը, դա միջամտություն է քո ներքին գործերին։ Տեսեք, նույն այդ փաստաթուղթը, որը նախաստորագրվեց։ Հիշում եք, չէ՞, որ նախաստորագրումից օրեր առաջ, լավ, դա նախորդող շաբաթներ Ադրբեջանը մշտապես գնդակոծում էր Հայաստանի Հանրապետության հարավը, Սյունիքը, մասնավորապես նախկին Գորիսի շրջանը։ Դա պարտադրված խաղաղություն է, չակերտավոր, պարտադրված թուղթ է։ Ինչ է նշանակում ես բերել եմ խաղաղություն։ Ինչ ուզել ա, զիջել ես։ Հիմա որ չզիջես, էլ եք շարունակեն գնդակոծել։ 2 ամիս արդեն ամսից ավելի է, բայց այսպես ինչ որ պաշտոն տեղեկատվություն կա Միացյալ Նահանգներից գալիս են, ուսումնասիրում են եւ այլն, այս Թրամփի ուղին, բայց Պապյանն էլ քիչ առաջ ըստ էության ասաց, որ դեռ որևէ շոշափելի բան չկա։ Երբ Նոբելյան մրցանակ չստացավ Թրամփը իր խաղաղարար քայլերի համար, հնարավոր է նրա հետաքրքրությունը, եւ շատ փորձագետներ են ասում, որ նրա հետաքրքրությունը այս տարածաշրջանում մարելու է, որտեղ իր ամենագլխավոր խնդիրը հիմա Չինաստանը եւ այս վերջին որոշումը 100%-ով այսպես ավելացնել այդ բաները։ Ցնցեց ֆինանսական շուկան։ Այո, հնարավոր է, որ այս Նոբելյան մրցանակից էլ որ չստացավ, ամբողջությամբ այս ծրագրի վրա քար գցվի, թե դա գլոբալ առումով ոչինչ չի փոխելու։ Նախ առաջինը, որ խոսում են Թրամփի կամ Թրամփի ուղու մասին, այդ մենակ այդ 42 կիլոմետրին է վերաբերում։ Մեզ պետք է հետաքրքրի ոչ թե այդ 42 կիլոմետրը, այլ մասնավորապես Երասխ-Սադարակ հատվածը։ Երասխ-Սադարակ հատված երկաթգիծ այսօր չկա։ Հասկանում եք, վերցրեք քարտեզը։ Պապյան ասում է մի կիլոմետր դե կսարքենք։ Այնի չեն սարքում։ Ասում է, ինչ մի խնդիր։ Իսկ այսքան այդ Երասխից մինչև սահման, հա, բա սահման երբ կլինի, եթե դա լիներ, դա պետք է լիներ այդ թղթի մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին պաշտոնական հարցում եմ ուղարկել, ինչ փուլում է գտնվում իր հոկտեմբեր հունվարի 8-ին հնչեցրած առաջարկը, չգիտեմ երբ են ներկայացրել, թե մենք կոնկրետ ծրագիր ենք ներկայացրել, ուրեմն Երասխ, Սադարակ, հետո Ներքև, Նախիջևան, Օրդուբադ, Մեղրի եւ Հորադիզ այդ ճանապարհի կառուցումը։ Հույս ունեմ պատասխան կստանամ։ Այսինքն, եթե դա չկա, ինչի մասին ենք խոսում։ Դա մեզ ինչ է տալու, թեկուզ աշխարհի ամենալավ ճանապարհը անցնի Հայաստանի տարածքով, եթե դա չկա, կլինի, կխոսենք։ Մյուս այս իշխանությունները խոսում էին ամբողջական ապաշրջափակման մասին։ Ամբողջական ապաշրջափակումը ներառում է նաև Իջևան-Ղազախ ճանապարհը, որովհետև օրինակ Թբիլիսի ճանապարհը Ղազախով շատ ավելի կարճ է եւ դեպի հյուսիս ճանապարհը շատ ավելի կարճ է։ Քանի դա չկա, մենք ունենք մի բան Ադրբեջանի կողմից պարտադրանք։ Պարտադրված է եղել։ Կառավարությունը 22 թվականին առաջարկել էր 3 սահմանային անցման կետ բացել. Սոթքում, Քարաունջում եւ Երասխում։ Ուր այդ կառավարությունը չշրջանառեցնել այդ որոշումը, որովհետեւ ամբողջը ինչ էս կառավարությունն անում է ադրբեջանական պարտադրանքի արդյունքում։ Ձեր հարցինի պատասխան դժվարանում եմ ասել, վստահեցնում եմ, որ այսօր Միացյալ Նահանգները շատ ավելի կարևոր առաջնահերթություններ ունի, առաջնահերթություններ ունի, մասնավորապես Չինաստանը եւ Խաչատրյան, բայց ըստ էության փաստորեն Ռոբերտ Քոչարյանը, փաստորեն ըստ էության Ռոբերտ Քոչարյանը դեմ չի, որ այդ ճանապարհը լինի Սյունիքով, Ամերիկայի Միացյալ Նահանգները վերահսկի, ավելին, նա ուզում է, որ այդ ճանապարհը լինի, բայց ավելի երկար լինի, գնա հասնի Երասխ։ Հայաստանի Հանրապետությունը միշտ հանդես է եկել բոլոր ճանապարհների ապաշրջափակման օգտին։ Դա իր մեջ ներառում է նաև այդ հատվածը։ Եվ բնականաբար, եթե երկար լինի, այդքան մեր տնտեսական ազդեցությունը, ներքին սպառման ազդեցությունը ավելի մեծ կարող կլինի։ Ակնհայտ է, բայց ես էլի եմ Կապիտուլյացիա, պարոն Խաչատրյան, դա որակվեց, երբ որ այդ պայմանավորվածությունը ձեռք բերվեց ընդդիմության կողմից, որ սա նշանակում էր մեր տարածքը տալ, միջանցք տալ։ Հիմա դուրս է գալիս Ռոբերտ Քոչարյանն ասում է, լավ է, բայց ավելի երկար պետք է լիներ։ Խոսքը ուրիշ բան է։ Քո վերահսկողությունը։ Տեսեք, որ ասում է դե 1 կիլոմետր բանա կանենք, այնտեղ հստակ գրած է։ Հայաստանը տրամադրում է անխոչընդոտ անցում։ Որն է այդ անխոչընդոտ անցումը, վստահաբար դուք տեսել եք հարց ու պատասխանը կառավարության հետ, պատասխան չտրվեց։ Ավելին ասվեց, բերվեց օրինակ, որը սխալ է։ Այսօր որ գնանք Դուբայ, մեզ կհանդիպի որպես կանոն բարեհամբույր սահմանապահը, ոչ թե ռոբոտ, որ ինքն ասում է դե մարդկանց հետ չի լինելու շփում։ Անխոչընդոտ անցում ԵԱՏՄ անդամ երկրների միջև, օրը բացվում է Լարսում խնդիր ունենք, օրը փակվում է Լարսում խնդիր ունենք։ Այսինքն այդ հարցին չպատասխանեց, փորձեց կեղծ տեղեկություններով դա կոծկի։ Մյուսը, ո՞րն է Հայաստանի փոխադարձ առավելությունը։ Ո՞րն է։ Հայաստանը կստանար փոխադարձ առավելություն, այբ, եթե բացվեր Սադարակ Երասխ հատվածը, սրանով մենք Սյունիքի մարզը կկապեինք Արարատի մարզի հետ։ Դա չունենք։ Բեն, եթե բացվեր Գյումրի Կարս երկաթուղին, դա մենք չունենք։ Ավելին ասեմ, թուրքական պետությունների կազմակերպությունը վերջերս, երբ Գաբալայում իրենց ուրեմն համաժողովի ժամանակ իրանք կարևորեցին Զանգեզուրի միջանցքը, փաստորեն Փաշինյանի խնդրանքը Ալիևը չի հարգել եւ մնացած երկրներն էլ չեն հարգել, եւ խոսքը գնացել է Բաքու Թբիլիսի Կարսի մասին։ Կարս Գյումրի ճանապարհի մասին խոսք չկա։ Մյուս խնդիրը էլ եմ ասում, Իջևանից դեպի Ղազախ ճանապարհը։ Դա քեզ ավելի կարճ կհասցնի, մինչև կարճ ճանապարհով կհասցնի Թբիլիսի, դա քեզ ավելի կարճ ճանապարհով կհասցնի դեպի արևելք, դեպի Կասպից ծով։ Եթե դա չկա, մենք չունենք որևէ ապաշրջափակման հույս, այսինքն մենք ունենք Ադրբեջանի կողմից պարտադրանք եւ տալիս ենք միջանցք ի դեմս անխոչընդոտ անցման։